Alternative at the moment is Kill Them All from Behead. Nevgazi, what's your genre? Vartos, making it Kill Them All, so I'm making. We're making a lot of metal thrash metal, I have a rock and roll, that's in the ground thrash metal. Nickeling, I saw my guys rock festing, or I'm not actually seeing the Kanye on the platform. Ima, Jama, I'm very sensing, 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 Իսկ ձեր կարծիքով այսօրվա համերգի ինչ-որ ճանաչում կբերի՞ դες։ Մենք ճանաչման համար չենք եկել այստեղ, սկսենք այդտեղից, մենք եկել ենք մասնակցելու, բայց այն առումով, որ մասնակցենք, պետք է մասնակցել դա վերջի նշանակում հաղթել, ասել մասնակցել հաղթել, ուրեմն մայիսի 31-ին մեր խմբի մեկամյա տարածում մի տարեկան ենք դառնում ու այն մարդիկ, ում բախտը լինի հրավիրակում ստանամ, կարող ներկա գտնվել այդ փակ համերգին, որ այսքան։ Շատ ուրախ ենք, սպասենք հաջորդ համերգներին։ Ձեզ մերսի շատ։ What's the band name? Scratch your floor. Okay. That's a cool name. Where are you guys from? Georgia, Tbilisi. And you're here in Armenia. What do you expect? This concert. A good show. Good support from the people. Yeah. Loud. Oh, and also the prize. The prize? Yeah, that's we're going. We're going to work with the prize, of course. And he's the richest guy in the band. Oh. Shame on you. Everyone loves money, come on. That's so cool, guys. So, okay, see ya. Rockers.am